Ապրես Ռուբեն, գերազանց է։ Կախակախի Աշվիլին է պարգևատրում Վրաստանի ֆեդերացիայի նախագահը եւ օլիմպիական երրակի չեմպիոնը։ Երկրորդ է Գոր Մինասյան, Հայաստան։ Ապրի Գորը, գերազանց է։ 248 կիլոգրամ եւ ոսկե մեդալակիրը աշխարհի ռեկորդով Լաշա Տալախաձե, Վրաստան, 264 կիլոգրամ։ Եվ սիրելի բարեկամներ, նույն դասավորությունն է լինելու երկամարտի համար։ Ամենակարևոր պարգևատրումն է աշխարհի առաջնության բրոնզե մեդալակիր 437 կիլոգրամ արդյունքով Ռուբեն Ալեքսանյան, Հայաստան։ Ռուբենն առաջին անգամ մեծ ահասակների աշխարհի առաջնության մեդալ նվաճեց։ Երկրորդ է 460 կիլոգրամ արդյունքով Գոր Մինասյան, Հայաստան։ Եվ աշխարհի ռեկորդով 484 կիլոգրամ արդյունքով եւ Վրաստանի դրոշի երկու կողմերից կբարձրանան հայոց երրագույնը։